Տարվա այս ժամանակահատվածում Նինոթ Մինդայում յուրաքանչյուրի բանջարանոցում կարելի է հանդիպել նոր ցանած մարգերի։ Ինչ է այն։ Գաղտնիք չէ, որ բնակիչների աշխատանքի մի մասն է կազմում սխտորի աճեցումը, որը ավելի լավ աճելու, ինչպես մեր բարբարով է ընդունված ասել, մեծ գլուխ ունենալու համար ցանում են աշնանը։ Ես իմ տատիկից, իմ ծնողներից, իմ մամայից ասել եմ, որ աշնանը ցանած սխտորը ավելի լավն է։ Հետո որ աշունն են ցանում, ավելի խոշոր է ալնում ու հատիկներով է ալնում։ Հիմա սա հատ-հատ պիան է, սենց, առանձին-առանձին ու ուղիղ գծով ցանեն։ Գնում ենք արմատներ առաջանալու մասով հողի մեջ, ծլի մասը վերև։ Քանի որ ձմեռ դիմացը ավելի լավ է լրիվ հողի տակ լինի, իսկ գարունը առաջի ղազմատալու ժամանակ ես աշխատում եմ բացեմ գլուխը, այդ էլ սոխնել։ Ինչու է պետք ամեն առավոտ սխտոր ուտել։ Գաղտնիք չէ, որ այն պայքարում է մի շարք հիվանդությունների դեմ։ Այն կարող է ոչ միայն բուժել դրանք, այլ կանխարգել են։ Սխտորը ամենալավ հակաբիոտիկն է, այդ իսկ պատճառով այն պետք է ուտել սոված ժամանակ, այսինքն առավոտները, որպեսզի վերացնի բակտերիաները և մաքրի արյունը։ Սխտորի համար եք ուզում մի բան իմանալ օգտակար, դե թեմայով վրացիկ ավելի լավ կխոսան, ավելի շատ բան գիտեն, բայց մենք էլ շատ բան չենք։ Սխտորի վադը գիտեն, որ վադ է շաքարախտով հիվանդների համար, ու տհաճը հերթ կանգնելուց հոդ է գալուց, մի տեղ հերթ կանգնելուց, մնացած ինքան բանի օգուտի։ Խոլավ գիտեք, այդքան տնական ճաշպան, ամայն հազար տեսակ բան են պատրաստում առանց սխտորի սուդ է։ Սա դու մեր բոլորի սիրած խաշը, էլի այդպես, որ ճաշատեսակի հետ օգտագործի, սազում է ու այն գրիպի բանի ժամանակ, խո կորոնայի բանի ժամանակ։ Ասում էին կեպչած, միշտ մոտներդ պահեք, ինչքան կարող եք օգտագործեք, ու այս տարիքից թոքերից հիվանդ էի, կորոնան այդ պատճառով չկարողացավ ինձ տանել, որովհետև օգտագործում էի չափից ավելի սխտոր։ Սխտորի դրական կողմերը շատ-շատ են, բացասականը քիչ գիտեմ, ցանում ենք մենակ տան համար ու շատ լավ է ստացվում, արդեն ցանել եմ ու հաշվով եմ ցանում, լավ, խոշոր, լավ էլ ստանում ենք։ Դե գարնանել եմ մի քանի հատ ավելացնում, բայց աշնանեղածը ավելի խոշոր, ավելի փարթամ, լավ է լինում, քան թե գարնանը։ Հիմնականում ինչքան ում ճանաչում եմ, սաղել աշնանը, գյուղում այստեղ սաղել ցանենք, շատ քչերը կան, որ չցանեն, ընտանիքում քիչ են, ասում եմ մի կիլո առնեմ, մեզի հերիք է, ինչ դերեմ, չեն ցանում, բայց ես ահագին տեղ ցանում եմ ու գիտեմ, որ լավ է, արան սխտորի ոնց որ ամեն ինչ անհամ լինի, ոնց որ աղը իմ համար, այդպես էլ սխտորը։ Գնի մասին ես շատ ունենալու ժամանակ 4-5 մանեցից ավել չի լինում, իմը քիչ եղավ 10-12 էլ է լինում։ Սխտորը համարվում է հակաբիոտիկ և այն օգտագործվում է տարբեր ճաշատեսակների, աղցանների և այլ կերակրատեսակների մեջ։ Նախ սխտորի մասին, սխտորը ինքը բնական անտիբիոտիկ է, բնական անտիբիոտիկ բնությունը տևել է սխտորը, որպեսզի մարդիկ օգտագործեն և բուժվին, սխտորը բուժը գերեթե բոլոր հիվանդությունների համար օգտակար է, ես կսած գերպից, ես կսած բորբոքային հիվանդություններից, թեկուզ թոքաբոր, եվան, սեխտորը միշտ եղել է ու մենա բերժության մեջ առաջիններից մեկը, առաջի անտիբիոտիկներից մեկը, սեխտորի հետ մեկտեղ ես օգտագործեմ շատ անգամ պերեկիս վադարոդը, 3%, միշտ ջերի մեջ խառնելով քամի եմ գփարկացու 3-4 տարի, այս ոչ գերիպ դելին, ոչ հիվանդանում գ, ոչ մի բան, բացարձակապես ես ինձ լավ գազգա։ Ցանի եմ գ, քիչ կցանեմ, բայց շատ անգամ գանի եմ գ, ես մինչև տարի գալլոր մինչև 10 կիլո սեխտոր գանի եմ, չեմ գնացե, բայց ամեն դեպքում խորս կուտան բոլորն է օգտագործել սեխտոր։ Այս բույսից պատրաստվում է նաև շատ համեղ թթու, որը զարդարում է ինչպես ընտանեկան ընթրիքի, այլ նաև ծիսակատարությունների սեղանները։ Ահա սա է պատճառը, որ տհաճ հոտով ու կծու սխտորը սիրում ու աճեցնում են բոլորը։ Հաճախ փոխեք, ավելի լավ կլինի, բայց ասեմ, որ սկզբի 2 օրը որ ջուրը փոխում էի, ընդհանրապես հոտ չէր գալիս սխտորի, արդեն վերջի օրը երեք որ մի անգամ էսպես ձեռքով խառնել եմ ու թափել, հետ ծորակից լցրել,
Այդ ժամանակ արդեն թուն սխտորի հոտ էր գալիս, նշանակում է արդեն ժամանակն էր։ Տարվա այս ժամանակահատվածում ջավախցիների մառանները լի են բազմատեսակ պահածոներով, բանջարեղեններով ու թթուններով, որոնց մեջ իր ուրույն տեղն է զբաղեցնում սխտորի թթուն։